Տնտեսական քաղաքականության խորհրդի հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության մեծ արգոն նախագահ, սկսում ենք տնտեսական քաղաքականության խորհրդի մեր հերթական երկրորդ նիստը, առաջին նիստը տեղի ունեցել նախորդ տարի, և ես կուզենայի ամփոփել, թե այդ նիստից ի վեր մենք ինչ արդյունքներ ենք արձանագրել, ինչ ունենք արձանագրելու, որը մեր թեմայի ուղիղ առնչվում է. 2022 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 12.6% տնտեսական աճ, և այս ցուցանիշով Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նախորդ օրը պարզվեց, միջազգային կազմակերպությունների հրապարակումներով 4-րդն է աշխարհում, ինչը շատ կարևոր ցուցանիշ է։ Եվս մի քանի կարևոր թվեր կուզենայի նշել. 2022 թվականին 2017 թվականի համեմատ պետական բյուջեի հարկային եկամուտները աճել են ավելի քան 2 միլիարդ դոլարով և 66.3%-ով, իսկ 2018 թվականի համեմատ 1.8 միլիարդ դոլարով և 53%-ով, ինչը նույնպես շատ կարևոր ցուցանիշ է այդ թվում մեր քաղաքական հանձնարարությունների տեսակետից. 22 թվականի դեկտեմբերին մենք արձանագրել ենք գրանցված աշխատատեղերի պատմական ամենաբարձր ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում 704,000 աշխատատեղ է արձանագրվել, և 22 թվականի արդյունքներով մենք ունենք 13% գործազրկություն, ինչը վերջին տասնամյակի համար էականորեն ցածր ցուցանիշ է, երրորդ եռամսյակում գործազրկությունը նվազեց և հասավ 11.6%-ի։ Պետք է արձանագրենք, որ 2023 թվականի առաջին եռամսյակի արդյունքները նույնպես քաջալերող են, շարունակում են գտնվել երկնիշ տնտեսական աճի ցուցանիշի մեջ, առաջին եռամսյակի տնտեսական ակտիվության ցուցանիշը բարձր է 10%-ից, և նաև պետական բյուջեի եկամուտները 2017 թվականի համեմատ, առաջին եռամսյակի համեմատ ըստ էությամբ կրկնապատկվել են, իսկ 2018 թվականի առաջին եռամսյակի համեմատ ելի մի փոքր պակաս են, 92%-ի չափով են ավելացել, իհարկե չհաշված եկամտային հարկի վերադարձի ցուցանիշները, այդ վերադարձը եթե հաշվի առնենք, առաջին եռամսյակի բյուջետային եկամուտները ըստ էության ավելացել են 97%-ով, և այս ցուցանիշների հետ մենք իհարկե ունենք մարտահրավերներ, զուտ տնտեսական բնույթի մարտահրավերներ, և կարծում եմ, որ կառավարության համար առաջնային խնդիր է առաջինը ավելի արդյունավետ հավաքագրել հարկային եկամուտները, և նույնքան կարևոր խնդիրը արդյունավետ ծախսումներ իրականացնել։ Եվ ցավոք մենք չենք կարող ասել, որ օրինակ կապիտալ ծախսերի հատվածում մենք հասել ենք մեր ակնկալած արդյունավետությանը, և այս առումով իհարկե շատ կարևոր է, որպեսզի մեր քննարկումների արդյունքներով կարողանանք նաև որոշակի եզրակացությունների հանգել, չնայած պետք է ասեմ, որ դա կառավարության համար գրեթե ամեն շաբաթյա, եթե չասենք ամենօրյա քննարկումների առարկա է։ Իհարկե մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները հաշվի առնելով մենք պիտի արձանագրենք տնտեսության և տնտեսական զարգացման անկյունաբարային դերը, որովհետև երբ խոսում ենք տնտեսության մասին, ըստ էության պետք է արձանագրենք, թե խոսում ենք այն մասին, թե ինչ արդյունք ենք կարողանում գեներացնել, որի արդյունավետ, հնարավորինս արդյունավետ ծախսման արդյունքում պիտի կարողանանք հասցեագրել այն մարտահրավերները, որոնց առաջ կանգնած է մեր երկիրը։ Եվ այսօր մենք նաև օրակարգում ունենք ինստիտուցիոնալ զարգացմանը
առնչվող կարևոր թեմաներ, մասնավորապես առողջապահության ապահովագրությանը վերաբերվող և համընդհանուր հայտարարագրման համակարգին վերաբերվող, որոնք հավատում ենք, որ ոչ միայն տնտեսական, այլև նաև սոցիալական, քաղաքական և պետական ինստիտուցիաների կայացման առումով պիտի շատ կարևոր էֆեկտ ունենա, և սրա համար էական է, որ մենք կարողանանք այդ նախանշվող և սկսված բարեփոխումները իրականացնել մաքսիմալ արդյունավետ։ Եվ կրկին անգամ շնորհակալություն հայտնելով այս ֆորմատում ակտիվ աշխատանքի համար, կարծում եմ, որ անցնենք արդեն օրակարգի քննարկմանը